Ինչքան է աշխատավարձդ։ Դե մինիմալ։ 600 դրամ։ Արսեն, դու ոնց որ մոռացել ես, որ ես տաքսու վարորդ չեմ, այլ բժշկուհի։ Համ էլ միգուցե շնորհավորեիր։ Շնորհավոր կյանքս։ Մերսի։ Իսկ Մուշեղի հետ ինչ էր ձեր սենյակում միտինգ սարքել։ Հեչ, կարևոր չի։ Արսեն, ի դեպ, Ֆելոն Տաթևի հողի վրա չի ուզում մի բան սարքի, չի ուզում Տաթևին էլի առաջարկություն անի։ Չէ, լիք անիմաստ է։ Տաթևը դառել է լրիվ Ամերիկայի դեսպանատունը։ Ֆելոն ամեն անգամ դիմում է գնում, մեշոկով փող է ծախսում, բայց մեկը մերժում է ստանում վերջում։ Արսեն, ամռան ընթացքում Տաթևի սրտում մեծ ռեֆորմներ են տեղի ունեցել։ Ու երկու օր առաջ ինքը ինձ ասեց, որ հետաքրքրված է Ֆելոյով։ Ու եթե Ֆելոն իրան առաջարկություն անի, մուլտիվիզա կստանա։ Փաստորեն Տաթևը օգի է խփում, ա, Ֆելոյի։ Մնում է ընկերոջդ համոզես, որ նորից առաջարկություն անի Տաթևին։ Ֆելոյին պետք չի համոզել։ Ես ընդամենը կգնամ Ֆելոյին այս ամեն ինչը կպատմեմ, մնացածը ինքը կանի։ Շատ լավ է։ Դες մնաց աշխատանքի։